հարկարևորություն Սուրբ Հոգուն ամեն։ Այսօր Սուրբ Եկեղեցին կարդում է Գաղատասիների թղթից Պողոս Առաքյալի նամակը Գաղատիայի Եկեղեցին 4-րդ գլխից։ Հարկարևորություն Սուրբ Հոգուն ամեն։ Այնպես էլ մենք, երբ երեխա էինք, աշխարհի սկզբունքների լծի տակ էինք, բայց երբ ժամանակը լրացավ, Աստված ուղարկեց իր որդուն, որ կնոջից ծնվեց և օրենքի տակ մտավ, որպեսի օրենքի տակ եղողներին փրկագնի, որ մենք որդեգրությունն ընդունենք։ Եվ քանի որ դուք որդիներ եք, Աստված իր որդու հոգին ուղարկեց ձեր սրտերի մեջ, որ աղաղակում է, Աբբա, Հայր, ուրեմն այլևս ծառա չես, այլ որդի, իսկ եթե որդի ես, ապա Աստծո ժառանգը Քրիստոսով։ Այն ժամանակ, երբ դեռ չէինք ճանաչում Աստծուն, ծառայում էինք նրանց, ովքեր ի բնե Աստվածներ չէին։ Բայց հիմա, երբ ճանաչեցինք Աստծուն, մանավանդ Աստծուց ճանաչվեցինք, ինչպես եք նորից վերադառնում այն տկար ու աղքատ սկզբունքներին, որոնց ուզում եք նորից գերի դառնալ։ Օրեր, ամիսներ, ժամանակներ ու տարիներ եք պահում։ Վախենում եմ ձեզ համար, թե միգուցե իզուրեմ աշխատել ձեր մեջ։ Աղաչում եմ ձեզ, եղբայրներ, ինչպես եղեք, որովհետև ես էլ ձեզ պես եմ, դուք ինձ ոչ մի վնաս չեք տվել, դուք գիտեք, թե ինչպես առաջին անգամ մարմնի տկարությամբ ավետարանեցի ձեզ, և իմ մարմնավոր փորձության պահին ոչ թե անարգեցիք և առամարեցիք, այլ որպես Աստծո հրեշտակ ընդունեցիք ինձ, ինչպես Հիսուս Քրիստոսին։ Արդ, ինչպես եղավ ձեր այդ, ինչ եղավ ձեր այդ երանությունը, քանի որ կարող եմ ձեր մասին վկայել, որ եթե հնարավոր լիներ, ձեր աչքերը կհանեիք ու ինձ կտայիք։ Ուրեմն ճշմարտությունն ասելով ձեր ճշտամին դարձա, նրանց ձեր ջերմեռանդությունը ձեր նկատմամբ բարի չէ, այլ ցանկանում են ձեզ առանձնացնել, որպեսզի իրենց համար նախանձախնդիր լինեք։ Սակայն լավ է, որ բարուն միշտ նախանձախնդիր լինեք, և ոչ թե միայն այն ժամանակ, երբ ես ձեր մեջ եմ։ Իմ փոքրիկ երեխաներ, որոնց համար նորից երկնքի ցավերի մեջ եմ, մինչև որ Քրիստոսը կերպարանվի ձեր մեջ։ Կուզենայի ձեր մեջ լինել հիմա և ձայնս փոխել, որովհետև տարակուսանքի մեջ եմ ձեզ համար։ Երկրորդ հատվածը, որ ուզում եմ կարդամ, Եբրայեցիներին ուղված թղթից է նույն Պողոս Առաքյալի, դուք դեռ արյուն թափելու չափ դիմադրություն ցույց չտվեցիք մեղքի դեմ պայքարին, և մոռացաք այն հորդորը, որ ձեզ հետ խոսում է ինչպես որդիների հետ։ Որդյակս, տիրոջ կրատը մի անարգիր, և երբ նրանից հանդիմանվես, մի վհարդվիր, որովհետև ում տերը սիրում է, խրատում է, և ծեցում է ամեն մի զավակի ու ընդունում է։ Եթե խրատին դիմանաք, Աստված ձեզ հետ կվարվի ինչպես որդիների հետ, որովհետև այդ որ զավակն է, որ հայրը չի խրատում։ Իսկ եթե առանց խրատի լինեք, որին բոլորը մասնակից են, ուրեմն դուք խորթ եք, ոչ թե որդիներ։ Ավելին, մենք մարմնավոր հայրեր ունենք, որոնք մեզ ուղում են, և մենք նրանց հարգում ենք, ուրեմն որքան ավելի պետք է հնազանդվեին հոգիների հորը և ապրենք, որովհետև նրանք խրատում են մի քանի օրվա համար, խրատում են իրենց լավագույն համարված ձևով, իսկ նա մեր բարիքի համար, որպեսի իր սրբությանը հաղորդակից դառնանք։ Ճիշտ է, ոչ մի խրատ նույն պահին ուրախությամբ չի ընդունվում, այլ կրտնությամբ, սակայն հետագայում նրանով կրտվածները արդարության խաղարար պտուղն է տալիս։ Այս երկու հատվածը, որ կարդացինք, այսօր երկու հիմնական թեմաների մասին պիտի խոսենք, որդիության մասին և խրատի և կրտնության մասին, որ շատ կապված է իրար հետ, ինչպես տեսանք այս երկու հատվածներին, որ կարդացինք։ Այստեղ Պողոս Առաքյալը հանդիմանում է գաղատացիների եկեղեցիներին, Գաղատիայի մեջ եղող եկեղեցիներին, որ լսել էին տարբեր ավետարաններ, որը Պողոս Առաքյալից հետո եկել էին, այսպես մարդիկ քարոզել էին, որ օրենք պետք է պահեն, օրենքով ապրկությունը և այլն, և հիմա ասում է, որ այդ ժամանակ, երբ որ մենք երեխա էինք, օրենքի տակ էինք, օրենքի հրամանների տակ էինք, բայց հիմա դուք արդեն որդի եք,
իսկ որդին որդու մեջ պետք է ներգործի Քրիստոսի հոգին, որ Աստծուն անվանի Աբբա Հայր, ասում է, որդու հոգին Աստված ուղարկեց ձեր սրտերի մեջ, եւ նորից ասում է, որ մենք մի ժամանակ չենք ճանաչում Աստծուն, բայց հիմա ճանաչում ենք, եւ ասում է, որ Հիսուս Քրիստոսը օրենքի տակ մտավորել, որպեսզի օրենքի տակ եղողներին ազատի, փրկի, որպեսզի մարդեգրությունը ընդունեն։ Եվ ասում է, որ այլևս ծառա չես, այլ Աստծո ժառանգը Քրիստոս Հիսուսով։ Ինչպես եղավ, որ Աստված իր որդին ուղարկեց, որպեսզի փրկագնի, թե մի ժամանակ օրենքի տակ եղողներին, թե անօրեն հեթանոսներին։ Ինչպես եղավ, որ Աստված իր որդին ուղարկեց, որպեսզի եւ իր Սուրբ Հոգին ուղարկեց մեր սրտերի մեջ, որպեսզի աղաղակենք Աբբա Հայր։ Սա հնարավոր էր միայն այն դեպքում, եթե Հիսուս Քրիստոսը անձ դառնար, հա, անձնավորվեր, որտեղ մենք ամեն մեկս անձ ենք, այսպես չի, բոլորս ամեն մեկս անձ ենք, եւ վերջերս միտեղ կարդում էի, չեմ հիշում, որտեղ մի հետաքրքիր քարոզիչ այսպեսի բան էր ասում, ասում էր, Քրիստոսը բոլորի համար չի եկել, այլ ամեն մեկի համար, այսինքն այս ընդհանուր այսպես բան չենք, այլ ամեն մեկի համար ա եկել, եւ դուք ասակալի որ բոլորի համար ա եկել, բայց ամեն մեկիս համար էլ ա եկել, այսինքն Քրիստոսը եկել ա բոլորի համար, բայց անձնավորված, մենք որպես անձ, եւ քրիստոնեությունը միակ կրոնն ա աշխարհի բոլոր կրոններից, որտեղ Աստված ծայրահեղ կերպով անձնավորվում ա, Աստծո մեջ անձնավորություններ կան, Աստված մեկ ա, չէ, բայց անձնավորություններ կան, սա ինչպես ա մենք չենք հասկանում, բայց հավատով գիտենք, Հայր որդի Հայր Աստված, որդի Աստված եւ Սուրբ Հոգի Աստված, այս երեքը անձ են, բայց սա մեկ Աստված է, եւ այսպես Աստված կարողանում է անձնավորվել Քրիստոսի միջոցով քրիստոնեության մեջ, եւ մենք ահա այսպես ինչպես Քրիստոսը լինելով Աստծո որդի դառա մարդու որդի, այդպես էլ մենք լինելով մարդու որդի կարող ենք դառնալ Աստծո որդի, որովհետեւ Քրիստոսը, որտեւ Աստված անձնավորվեց եւ Աստված ուզում է, որ մենք իր երեխաներ լինենք, բայց երեխա չլինենք, այլ իր որդիներ լինենք, եւ ինքը ուզում է, որպեսզի մենք աճենք եւ մեր մեջ ձևավորվի Քրիստոսը, ինչպես կարդում ենք այստեղ, որ Պողոս Առաքյալ ասում է, որ ես ուզում եմ ձեր մեջ ձևավորվի Քրիստոսը, սա է մեր հիմնական նպատակը, որպես քրիստոնյաներ, մեր մեջ ձևավորվի Քրիստոսը։ Շատ բաներ կան աշխարհում, որ խանգարում են մեզ որպես քրիստոնյաներ եւ որպես մարդ, որպես քրիստոնյա։ Մկրտության ժամանակ այս բաների հիմնական աղբյուրը, որ մենք կտրված էինք Աստծուց, որ մենք մեր ներսում այդ դատարկությունը, որ կար չենք կարողանում որ շիվանով լսնեին, մկրտության ժամանակ այս հարցը լուծվում է, մենք հրաժարվում ենք սատանայից, իր բոլոր զորություններից, իր բոլոր գաղափարներից, մտքերից, իր բոլոր սիստեմներից եւ հանձնվում ենք Աստծուն, մենք մեռնում ենք այս աշխարհի համար, մենք մեռնում ենք այս սատանայի համար, մենք մեռնում ենք ինքներս մեզ համար եւ վերակենդանանում ենք կամ հարություն ենք առնում այդ ջրից դուրս գալով Քրիստոսի համար, այսինքն մկրտության ժամանակ լուծվում է մեր որպես մարդ այդ խանգարող հանգամանքների մեծ մասը, ամենակարևոր մասը, այն դատարկությունը, որ դատարկ էր մեր մեջ, Աստված ա լսնում, իր Սուրբ Հոգին գալիս ա եւ լսնում ա մեր դատարկությունը։ Հիմա սատանային մնում ա մենակ մի քանի այսպես ասած չակերտավոր բնական բաներ, որոնցով նա կարողանում ա աշխատել մեզ հետ, սա մեր ժառանգականությունն ա, մեր դաստիարակությունն ա, մեր աշխարհագրական դիրքն, այսինքն որ երկրում ենք ապրում, հա, եւ այսպիսի բաներ ա, այսինքն դրսի բաներ ա, քաղաքական իրավիճակը, տնտեսական իրավիճակը, տարբեր իրավիճակներ, այս բազմի բաներով ա սատանան մենակ կարողանում արդեն ազդել մեր վրա, ներսից ինքը իշխանություն չունի, այսինքն մեր վրա, եւ ներսից մենք միայն երբ որ թույլ ենք տալիս, որպեսզի մեր անձը բարձրանա եւ մեր անձի ուզածը անենք, այն ժամանակ սատանան նաեւ օգտագործում է մեր այս անձը, հա, մեր էգոիզմը, կամ հիմա այսպեսի բարկա էգոցենտրիզմը կամ եսակենտրոնությունը, որպեսզի աշխատի մեր վրա, այսինքն դրսի բոլոր բաները, որ ազդում են մեր վրա, սատանան օգտագործում է այս բաները մեր վրա ազդելու համար, նույնիսկ բնական բաները, որոնք բարի են, օրինակ ամենամեծ
կապը, որ մարդկանց մեջ լինում է, սա արյունակցական կապերն են, հայր որդի, հա աղջիկ, տղա, եղբայր, քույր եւ այլն, նույնիսկ այս բաները, որ շատ բարի են, եւ հեթանոսները բնականից այս բաները իրանց մեջ ունեն, այս բարի բաները, որտեւ Աստված ինչ որ ստեղծեց, բարի ստեղծեց, չէ՞, չար բան չկա Աստծո ստեղծագործության մեջ, Սատանան օգտագործում է այս բանը, ելի մարդկանց դեմ, որպեսզի կոտրի մարդուն, որպեսզի հերասնի Քրիստոսին, այս իմաստով է, որ Հիսուսը ասում է, որ իր հորը, իր մորը կամ կնոջը մանիզնից ավելի շատ սիրի, ինձ արժանի չի։ Այսինքն, եթե Սատանան օգտագործի այս արյունակցական կապերը, այս բարի բաները, որ Աստված ստեղծել է, դրել է, օգտագործի մեզ Քրիստոսից կտրելու համար, հա, այս բանը արդեն չարիքի է վերածվում, և մենք մեզ միշտ պետք է իմանանք և ծայրահեղությունների մեջ չընկնենք։ Սուրբ Հայրերից մեկը ասում է, որ Դևը միշտ ծայրահեղ բաների մեջ է, ծայրահեղ բաների մեջ, որ մարդիկ, որ ծայրահեղությունների մեջ են ընկնում, այդտեղ Սատանան կարողանում է բռնել։ Դրա համար Հայրերը ասում են, որ միշտ քայլեք արքայական ճանապարհով, աջ և ձախ չխոտորվելով, հա, բանը, մեր գրապարը ասում են աջ և այհակ, չէ, պատարագի ժամանակ էլ չխոտորվելով, այսինքն միշտ արքայական ճանապարհով պետք է շեղվենք, ոչ շատ դեպի ձախ պետք է գնանք, ոչ շատ դեպի աջ։ Աստված ամեն բան բարի ստեղծեց, ինչպես ասեցինք, և չար բան չկար Աստծո ստեղծագործության մեջ, նույնիսկ Սատանան և Դևերը, որ հիմա չար են, Աստված ստեղծել է բարի, Աստծո բոլոր ստեղծագործությունները, ստեղծագործությունը և ստեղծագործությունները բարի էին, սակայն հրեշտակների, բարի հրեշտակների մեկ մասը, օգտագործելով իր ազատությունը, այդ ազատությունը օգտագործեց որպես չարի համար, և տեսնում ենք, որ նույն բանը կատարեցին մեր նախահայրը և նախամայրը, Ադամը և Եվան, իրենց տված ազատությունը օգտագործեցին չարի համար, չարիքի համար, մինչդեռ Աստված ամեն բան բարի է ստեղծել և չարիք չկար նրա ստեղծագործության մեջ։ Բայց սա նաև նշանակում է մի հետաքրքիր բան, սիրելի եղբայրներ և քույրեր, որ չարիքը, քանի որ ստեղծված չէր, և չարիքը այսպես բնական բան չէր, անբնական բան, էլ Աստծո ծրագրերի մեջ սա չէր մտնում, սա նշանակում է, որ չարիքը նաև ժամանակավոր բան է, եղել է ժամանակ, որ չարիք չի եղել, բայց բարին միշտ եղել է, Աստված միշտ եղել է, և ստեղծագործությունը բարի է, և լինելու է ժամանակ, որ չարը չի լինելու, բայց բարին միշտ լինելու է, այսինքն ինչը, որ Աստծո ծրագրերի մեջ չի մտնում, էսի կորելու է, ոչնչանալու է, ինչը սա հավիտենական չի, և չարը և իրա բոլոր հետևանքները հավիտենական չեն, լինելու է ժամանակ, որ չարը չլինի, Աստված ինչպես է լուծելու այս հարցը, մենք ավետարանից ինչ որ բաներ գիտենք, սա լինելու է այդ դժողքը, հավիտենական մահը, որ վերանալու է, անգնելու է կրակի լճի մեջ, բայց մենք չենք ուզում իմ սրա վրա ծանրանանք, այն ուզում եմ այս բանը հիշենք, որ մենք եթե Աստծո ծրագրերին համապատասխան ենք քայլում, մենք հավիտենականության ծրագրերի համապատասխան ենք քայլում, եթե մենք շեղվում ենք Աստծո ծրագրերից, մենք ընկնում ենք ժամանակավոր մի վիճակի մեջ, որ ժամանակը լինելու, որ չարը չի լինելու, բայց բարին միշտ կա և բարին միշտ լինելու է, և մեր սրտի մեջ է միշտ Աստված ցանկացած մարդու սրտի մեջ բարին միշտ լինելու է, չարը գալի գնում է, բայց բարին միշտ կա, մեզ մնում է, ոնց որ Հովհաննես Ոսկեվերյանն ասում, փորփրենք մեր սիրտը, ասում է, «Գթիր քո սրտի դուռը», այսինքն այն բուն բարի, որ Աստված դրել է, և կմտնես երկնքի արքայության, այդ կլինի դուռը երկնքի արքայության, Աստված այն բնական բարի, որ դրել է մեզ ստեղծագործելուց, այնքան ենք լցրել տարբեր տեսակի չար բաներով, ոնց որ պատկերացրեք մի հատ դուռ, այս ձիմիլա լցրած, հողա լցրած, քար բան պետք է մաքրենք, չէ՞, որ հասնենք և բացենք, որպեսզի ներս մտնենք, ահա այսպես մեր ուրեմն, բայց ցավոք սրտի մարդիկ մոռանում են այս բանը և սկսում են չարիքի հետ համագործակցել, սկսում են իրենց թշնամու հետ համագործակցել, մեր թշնամու Սատանայի, ինչի համար, ասեցինք, որովհետև մենք չենք հասկանում այն մեծ պատիվը, որ Աստված տվել է մեզ, որդեգրությունը, մենք որդի ենք Աստծո, և մեր սրտի մեջ Սուրբ Հոգին ասում է Աբա հայր, Աբա գիտեք ինչ, Աբա անվանել են երեխեքը, Սուրբ հայրիկ էլի, հա, պապ ջան, Սուրբա, ասենք հայրեն ասեցը, այդ այսպես շատ թաղցը, շատ մտերիմ, այո, այսինքն շատ հարազատ մի այսպեսի վիճակի մեջ է դրել մեզ, սակայն մարդու ներսի մեջ այս եսը, մեր եսը միշտ խանգարում է, մեր եսը չի թույլ տալիս, որպեսզի մենք դառնանք Աստծո որդիներ, մենք դեռևս հին սկզբունքների հետևից ենք ընկնում, հին սկզբունքները Պողոս Առաքյալը ասում է, որ այդ բաները անցան, բայց մենք վերադառնում ենք
հին սկզբունքներին։ Հին սկզբունքներից մեկն է սա, որ մենք որպես քրիստոնյաներ ուզում ենք աշխարհի սկզբունքներով ապրել եկեղեցու մեջ։ Սա հնարավոր չէ։ Մենք ուզում ենք աշխարհի սկզբունքներով եկեղեցու մեջ ապրել, հետո Աստված մեզ չի օրհնում, Աստված սպասում է, այսպես նայում է երկնքից, ասում է, այդ սկզբունքներով ապրեք, տեսնեմ ինչի եք հասնելու։ Մենք հասնում ենք աշխարհիկ ինչ-որ հաջողությունների, բայց մեր հոգիները դատարկ են մնում, մենք չենք կարողանում բավարարվել, և դրա համար այն մարդը, որ էգոիստ է, բոլորս ենք էգոիստ, ես էլ այստեղ որ կանգնած խոսում եմ, այն մարդը, որ իր էգոիզմին առաջ բան հաղորդ է տալիս, առաջաբրդում իր էգոիզմը, չի կարողանում խոնարհվել Աստծո, ուրեմն ձեռքի առաջ, չի կարողանում մոռանալ հինը, հին սկզբունքները, սկսում է իր հին սկզբունքներով ապրել, մարդու եսի, եսակենտրոնությամբ ապրել, միշտ ժգոհ է, միշտ տառապում է, որովհետև մեր հոգին պետք է Աստված բավարարի, մեր բանը, մեր էգոիզմը երբեք չի բավարարվելու, երբեք չի բավարարվելու, որտեվ սա էլ բնական բան չի, սա էլ անբնական, դերսից ներմուծված մի հատ բան է, որտեվ Աստված մարդուն ստեղծել է, որպեսի մարդը, և այսօր ուզում է, որպեսի այդ մարդը հաղորդակցվի առաջերթին Աստծո հետ, և երկրորդ հերթին իր նման մարդկանց հետ, մանավանդ քույրերի, եղբայրների հետ։ Ես որպեսի հաղորդակցվեմ Աստծո հետ և իմ նման եղբայր քույրերի հետ, ես պետք է դուրս գամ իմ հետ ներսից։ Հմ, այսպես չի։ Մարդը, որ ինքնափոփ է, մտնում է իր ամիջ, չի ուզում ոչ մեկին տեսնի, չէ՞։ Եվ այսպես հիմա այդ խոսքը կոչվում է դեպրեսիա, այն ժամանակ ասել են տրտմություն, տխրություն, հուսալքություն, հուսահատություն, այսպեսի բառեր են ասել, հիմա ասում են դեպրեսիա այս իրավիճակին։ Եվ զարմանալին է, որ կարդում ենք Սուրբ Հայերի գրականության մեջ, որ նույնիսկ սրբերն են այս կրտմությանը, այս դեպրեսիային բան եղել, հաղորդ եղել։ Նույնիսկ Սուրբ Անտոն Անապատականը տրտմության իրապահին աղոթք անում Աստծուն, ասում է՝ «Տեր Աստված, ինչ անեմ»։ Դուս է գալիս, տեսնում է մեկը բան անում, գործ անում, զամբյուղ է գործում, հետո թողնում է, ծունկի է գալիս աղոթքանում, վերադառնում է, սկսում է զամբյուղը գործել, հետո թողնում է նորից, սկսում է աղոթքանել, և Աստված ասում է՝ «Սենց արա և կփրկվես»։ Եվ ինքը հասկանում է, որ աշխատանքը և հոգևոր աշխատանքը, հա, որ աղոթքն է, միասին պետք է ուրեմն գնանք, չես կարա դու անդադար աշխատանքին նվիրվես, կամ չես կարա դու անդադար հոգևոր բանին նվիրվես, սա միասին պիտի լինի։ Եվ անընդհատ աղոթքը նաև է նշանակում, որ մենք աշխատելուց աղոթենք, կամ ավելի ճիշտ կլինի ասել, աղոթենք նոր աշխատենք։ Արդյոք Աստված ուզում է, որ մենք ես գործ անենք, արդյոք Աստված չի ուզում, որ մենք ես գործ անենք, որովհետև մենք բաներ ենք անում, որպեսզի մեր եսը փառավորվի, և երբ որ չի փառավորվում, նեղվում ենք։ Մենք ուզում ենք, որպեսզի մեր մասին խոսեն, և երբ որ չեն խոսում կամ քիչ են խոսում, մենք նեղվում ենք։ Որտեղից գիտեմ ես բաները, ինքս ինձնից, որտից, ինքս ինձնից, հա, մի մտածեք, թե ես տենց անել, երկնքից բաներ ստացեմ։ Մենք ուզում ենք մեր մասին խոսենք, որտև էգոիստ ենք, չէ, մեր անունը որ չեն տալի, նեղվում ենք։ Այսինքն, այս բոլոր դեպրեսիայի, բոլոր նեղությունների, բոլոր բաների հիմքը, այն է, որ մենք խոնարհ չենք և հեշտ չենք, չէ, Հիսուս ասում է, ինձ նմանվեք, հեզեմ սրտով խոնարհ, չէ, մենք հեշտ չենք և սրտով խոնարհ չենք, մենք հպարտենք ու փառասեր։ Եվ մեր հպարտությունը և փառասերությունը թույլ չի տալիս մեզ, որպեսզի մենք բավարարվենք։ Սա կարծես մի հատ այս տրտմությունը, այս դեպրեսիան երկու գլխանի դեպ ոնցորելու։ Երկու գլխանի դեպ, մեկը հետանայում, մեկը առաջ, ինչ որ մենք ունենք, դրանով չենք բավարարվում, և ինչ որ չունենք, դրան ենք ձգտում։ Դրա համար անընդհատ մենք դեպրեսիայի մեջ ենք։ Մեզ չի բավարարում ինչ որ մենք ունենք, մեզ ամեն ինչ քիչ է, և ձգտում ենք բաների, որոնց չենք հասնում, որոնց չունենք, և մենք անընդհատ թե՞ ստեղ ենք տխուր, թե՞ ընդեղ ենք տխուր, հա՞։ Այսինքն այս երկու երեսանի այսպես մի հատ ոնց որ դևը լինի այս բանը մեր մեջ կամ մեր կողքը, որ մեզ անդադար ասում է, այսպեսի չունես, այնի չունես, բացեք հեռուստացույցը, բացեք թերթերը, դու ես պետք ունաս, դու գիտես ով ես, դու արժանի ես սրան, չէ՞, տես չի, որ ռեկլամեն ամչ ասում, դու արժանի ես սրան, էի արժանի եմ, բայց չունեմ, արժանի եմ, չունեմ, նեղվում եմ, և այլը, և այլը,
Հոգևոր դաշտում էլ ասենց, Վարդան ջան, դու արժանի ես, որ քեզ փառավորեն։ Հա՞, բայց չեմ փառավորում։ Են էլ որ փառավորում են, ապխի ես այդ տղեն եմ, որ ինձ սենց փառավորեն, սենց պտի փառավորեն։ Այսքան ինչ որ ունեմ, դժգոհ եմ, չի բավարարում ինձ, դե էլ ինչ որ չունեմ, ուզում եմ հասնեմ, դա էլ չի բավարարում։ Այսինքն միշտ տխուր է, Վարդանը միշտ դժգոհ է, միշտ տխուր է, որովհետև փառքը չի տալիս Աստծուն, որովհետև եսակենտրոնություն է, ես իմ մասին խոսացին, ես որ սենց ասեցի, ասին մալադես, թե չէ, ես, այսինքն սրա դեղամույսը, սրա դեղամիջոցը սա է, մեր եսը թողենք, թող Աստված փառավորվի մեր մեջ, հա, եւ Աստված ոնց կփառավորվի, դա Աստծո գործն է, եւ երբ որ մենք թողենք, որ Աստված փառավորվի մեր մեջ, երբ որ մենք թողենք, որ Աստված մաքրի մեր ներսը, այս ավելորդ բաները, որոնցից մեկը էգոիզմն է, որ Աստված չէր ուզում դնել մեր սրտի մեջ, Աստված մեզ սիրող էակ է ստեղծել, իսկ սերը միշտ զողողություն է, չէ՞, հիմա սերը փոխարինել են էգոիզմով, բայց իրականում Աստված իր սերն է ցույց տվեց, իր որդուն տալով, սերը միշտ նվիրում է, միշտ տալը, այսինքն անձից հրաժարվել է, երբ որ մենք կարողանանք այդ Աստծո այսպես նախկին գաղափարը, որը Հիսուս Քրիստոսն է, որը որպես էտալոն դրված է մեր առջև, նմանվել Հիսուս Քրիստոսին, թույլ տանք մեր մեջ ձևավորվի Հիսուս Քրիստոսը, այդ հոգին մեր մեջ իր արդեն կաղաքի Աբա հայր, ես դուրս կգամ այս արհեստական վիճակներից, այս իմ էգոիզմից, իմ անիմաստ հարասիրությունից, այս ժամանակավոր հպարտությունից եւ այլն, եւ ես կբացվեմ Աստծո առաջ, եւ կբացվեմ իմ եղբայրների եւ քույրերի առաջ, եւ հանգիստ կլինեմ, որովհետեւ ես կդառնամ արդեն Քրիստոսի մարմնի մեկ անդամը, երբ որ Անահիտը փառավորվի, ես էլ կփառավորվեմ, որտեղ մենք մի անդամ ենք, երբ որ իրան վատ լինի, ինձ էլ վատ կլինի, բայց քանի որ ես Քրիստոսի մարմնի անդամ չեմ, կամ ես իմ ձևի անդամ եմ, ինչ որ մեկին վատ է լինում, ես չեմ վատնում, վատանում դա, ուրախանում եմ մեկ-մեկը, չէ, եւ տխրում եմ, երբ որ ինչ որ մեկին լավ է լինում, բայց այսպես չպետի լինի, սա քրիստոնեություն չի, սա աշխարհային սկզբունքներն է, որ մենք մտցրել ենք, ուրեմն մեր կյանքերի մեջ, մեր եկեղեցու մեջ, մեր համայնքի մեջ, այսպես թե այնպես բոլորս այս բանին մասնակից ենք, որի համար մեղա Աստծո, բայց Աստված միշտ ուզում է, որ մենք շտկվենք, Աստված ուզում է, որ մենք թողնենք հին սկզբունքները, հետևենք իրան եւ կարողանանք, ուրեմն Քրիստոսը մեր մեջ կերպարանվել մեր մեջ, որ կերպարանվի Քրիստոսը մեր մեջ։ Մի դեպք էլ պատմեմ Սուրբ Հայրենի ուրեմն պատմությունից, մի անգամ այս մինչև ճամբարները, որ դասեր էինք անում, այդ դեպքի հիշեցի Լևոն եղբայրը, հիշի Լուսինեն այստեղ նստած, չգիտեմ ովքեր էին դերի, ուրեմն վանականներից մեկը, որ նոր էր եկել անապատ, մի քանի տարի հետո ինքը իր մեջ, ինքը իրան պաշտոն է նշանակում, եկեղեցում ղեկավար, պատարագիչ քահանաբան, ինքը ձեռնադրված չէր, ոչ մի չէր, կարծում սարկավագել չէր, եւ սկսում է ամբողջ այս պատարագը իր խցում նստած երգել, եւ երգում է, եւ այն ժամանակ պատարագի ժամանակ քարոզ են արել, հիմա էլ նա քարոզում է, ինչ որ քարոզ է կարդում, բան եւ այլն, ինքը իրան հետո երգում է, օրտնում է եւ այլն եւ այլն, եւ այդ ժամանակ, հենց այդ ժամանակ սրա հոգեոր հայրը, այդ վանքի ղեկավարը գալիս է տեսնի այս եղբայրն ուր է, ինչ որ երկար ժամանակ չկա, բան, գալիս է տեսնում է, որ այդ պատարակն է երգում, հետո քարոզում է եւ այլն, բան, ինքը իրան տես դրսում տես կանգնում սպասում է, մինչեւ այս մարդը վերջացնում, դուրս է գալի, մեկ էլ տեսնում է իր հոգեոր հայրը, վանահորը, ինչպես ամաչում է եւ ասում է՝ շուտ վայ ես էլ հայր, ասում է՝ դե ես մոտեցա այն պահին, երբ որ դու ասեցիր, բանը եկեղեցում ասում են, չէ՞, երեխաները, այսինքն չմկրտվածները, բաները դուրս գան, հա, ասում որ այդտենց հրամայեցին, ասցիր դուրս գան այդ չմկրտվածները, չափ ապաշխարողները, բաները, բան, ես ասում եմ չմտան դերս, կանգնեցի դրսում, որտեղ ես այդ ապաշխարողներից եմ, այսպես հանդիմանում է հումորով, բայց հանդիմանում է այս բանի, եւ մենք էլ գիտեք, մարդը քահանա չի, բան չի, բայց ինքը իրանք էս բաները պատկերացնում, մենք էլ մեկ-մեկ մեզ եսի ինչերի տեղ ենք դնում, բայց որ հետից չենք, եւ Աստված էլ մեզ չի տեսնում, եւ ոչ մեկ չգիտի Աստված ո՞ն ինչա տեսնում մեզ, այսինքն իմանանք, եթե մենք հնազանդվենք Աստծո ճարտարապետը, եւ մենք ես մտածում եմ, որ ես պետքա լինեի բանը Ամերիկայի նախագահ, բայց Աստված չի ուզում, որ ես Ամերիկայի նախագահ լինեմ, Աստված գիտի, որ ես դառնամ Ամերիկայի նախագահ, հոգիս կկործնեմ, ամբողջ աշխարհը ինձ տան, հոգիս կորցնեմ, ինձ պետքա,
Աստված ուզում է, որ իմ հոգին փրկվի, որտեղ դա է հավիտյանական։ Չէ՞։ Բայց մենք միշտ մտածում ենք այս ժամանակավոր բաների մասին։ Այսինքն մենք պետք է որպեսի սովորենք Քրիստոսից խոնարհություն, հեզություն եւ մեր դարդու ցավերի մեծ մասը, որը հոգեոր դարդու ցավերին, որը նեղություններ են, հոգեոր մեր չհասած նպատակների պատճառով կանցնի։ Սա մեծ ուրեմն բժշկություն է մեզ համար։ Այսօրվա եկեղեցու մեծ խնդիրն է այս դեպրեսիան։ Սա ցավալի բան է, սա լացելու բան է, որովհետև մարդիկ գնում են հոգեբանների մոտ, այսօր քրիստոնյաները։ Ճաշ չունեն, դա տարապում են, ի՞նչ անեն։ Գնում են հոգեբանների մոտ, որպեսզի բուժվեն։ Հոգեբաններն էլ ի՞նչ են ասում, գիտեք, մեծ մասը։ Մեկ-մեկ քրիստոնյա հոգեբաններ են ասում, այսպես հավասարակշիռ են բուժում։ Բայց մեծ մասը հոգեբանները գիտեք ինչ ասում։ Մա դու լավ մարդ ես, ուղղակի ժամանակին ծնողդ քեզ ինչ-որս բառ ասել, տպավորվել ա քո սրտի մեջ։ Դու շատ լավ մարդ ես, ուղղակի քո հարևանը ես իմ ինչ արել, տպա, այսինքն անընդհատ, անընդհատ հոգեբանը ասում դու լավն ես, դու ընտիր ես, այս էգոնա էլի կերակրում։ Դու շատ լավն ես, պրոստը որ փող ունենար ծնողդ քեզ տար դալ բանը, համասարան դու պրոստը դրանից մանթո ես, այսպես ասած, չգիտեմ այդ խոսքովცა, հուսահատ ես, ո՞վ։ Եվ մարդը այսպես, հա, դա օգնում է, գիտեք, ժամանակավոր այսպես որոշ մարդ ասում է, հա, ես փաստորեն լավ մարդ եմ, սաղ մեղավոր եմ, բայց ինձնից։ Ծնողներս են մեղավոր, իմ երկիրն է մեղավոր, հա, մեր նախագահն է մեղավոր, ով է մեղավոր, մեր հարևանն է մեղավոր, զոնքաճս, քեսուրս, վերջը, երեխես, միշտ մարդը մեղավոր։ Ես լավ մարդ եմ, պրոստը բախտս չի բերել, ընկել եմ ես վատ մարդկանց ուրեմն շրջապատ։ Սա հոգեբանների ուրեմն բանն է, բացատրությունն է և բուժումն է, չակերտավոր։ Որը ժամանակավոր, որը շոկուտ տալիս է, մարդ ասում է, դե լավ, դա ես ինչ արեմ, ոչ եմ կարա իմ երկրին նախագահին փոխեմ կամ իմ ծնողին փոխեմ, ասես կապեմ, հա լավ, ես լավ տղա եմ, այնպես որպես լավ մարդ ապրում եմ այս աշխարհում, ուրախ զվարթ, որ եթե իմ ծնողը ուրիշ լներ, ես մի քիչ ուրիշ մարդ կլինեի եւ այլ հաջողության հասած կլինեի եւ այլ։ Աստված այդպես չի բուժում մեզի։ Աստված ասում է, դու հպարտ ես, չէ՞, դու նախանձես, հրաժարվի, լավ կլինի։ Մենք էլ ասում ենք, ոնց, ես, հա լավ, Անուշը նախանձ է, դա հաստատ գիտեմ, հենա այն օրը շորը յակե, սենց մի տեսակ նայեց, բա ես նախանձ եմ, ես ոնց կարամ նախանձնեմ, ես միշտ բարին եմ ցանկանում ամբողջ աշխարհին, ամբողջ մարդկությանը, չէ, մենք միշտ բարիք ենք ցանկանում, ոնց ենք նախանձ, տենց է, ցավոք սրտի, Աստված ուզում է, որ մեր աչքերը բացվեն։ Հիսուսը կույրին բուժելուց ասում է, ի՞նչ ես ուզում, որ քեզ անեմ, զարմանում ենք, չէ, ասում ենք, ոնց, ու իրա ի՞նչ դի ուզի, չէ, բայց դրա ասում եմ, ուզում դեր ուզում եմ, որ տեսնեմ, բայց դրա երկրորդ մասը ավելի ցավալի է։ Փարիսեցիներին ասում ենք, մենք քույր ենք, շատ հաճախ մենք քույր ենք, եւ չենք ուզում, որ Հիսուսը մեր աչքերը բացի։ Կուրությունը մեզ ձեռ է տալիս, երբ որ Հիսուսը մեր աչքերը բացեց, մենք կտենանք մենք ով ենք, բայց մենք չենք ուզում տենանք մենք ով ենք, մենք ուզում ենք մեր կարծիքը մեր մասին մեր գլխի մեջ մնա, ոչ թե Աստծո կարծիքը մեր մասին, չէ՞, եթե որ Աստված իմ աչքերը բացի կամ քո աչքերը բացի, կտենաս ներսդ ինչ ա, չէ՞, ու՞մ չես դեռ ինչ ա, բայց որ բացեմ կտենաք, չէ՞, ասես կարող ավամյա մեծ կեղտ ա, բայց ասես փակում եմ, չէ՞, մեր հոգին էլ ա տենց, խավարի մեջ ենք, մենք չենք տեսնում ինչ ա մեր մեջ, Աստված ուզում ա մեր աչքերը բացի, որպեսզի տեսնենք եւ իրան հետևենք, հրաժարվենք մեր մեղքերից, Աստված մի բան ա ուզում էլի, որ մենք փրկվենք, ուրիշ բան չի ուզում, Աստծո ուզած էս ա, բայց մենք հրաժարվում ենք, մենք չենք ուզում, ուզում ենք քույր մնանք, սենց ձեռ ա տալիս, դրա համար գնում են հոգեբանների մոտ, բան որ ավելի խավարը շատացնի, ասա դու լավն ես, պրոստը որ ջիպ ունենայիր, լավ կլիներ, քեզ կհարգեին, բայց որ չունես, դե հասարակությունն էլ ա տենց ասում, մենք էլ դնում քայլը ճիշտ ա, այս անգրագետը ջիպ ունի, սա հարգում են, ես գրագետ եմ, չունեմ, չեն հարգում, ուրեմն ջիպն ա մեղավոր։ Սա շատ պարզ, այսպես պարզունակ բան ա, բայց իրականության մեջ մենք խոսում ենք հավիտենական բանից, իսկ հավիտենական հարցերը հավիտենական Աստված պիտի լուծի։ Այսինքն ես ասացի, որ այսօր ուզում ենք խոսել որդիության մասին եւ տրտմության մասին, հա, այստեղ ասում ա, որ Աստված հանդիմանում ա, չէ, եթե խրատին դիմանակ իրա որդիներն են, Աստված որդիներին խրատում ա, եւ Աստված մեկ տրտմություն ա ուզում, որ մենք ունենանք, այսի մեղքի հանդեպ տրտմությունը, որ տրտմենք եւ ապաշխարենք, այսպեսի տրտմություն, ուրիշ ձեւի տրտմություն Աստված չի ընդունում,
Եթե մենք ճիշտ տրտմություն ունենանք, եթե հանդիմանելուց, ասում եմ, ճիշտ է, նույն պահին ոչ մի խրատ ուրախությամբ չի ընդունում։ Բնական է, Աստված որ մեզ, ես որ մտածում եմ, ես շատ լավ մարդ եմ, Աստված ինձ ասում է, լավ մարդ չես, սա չէ ուրախանում, պարզ է, նեղվում եմ այդ պահին։ Բայց եթե ես ասեմ, հա, համաձայն եմ ով Տեր Աստված եւ անկեղծ ծխտող համաձայն եմ, հետո սա բժշկություն է դառնում ինձ։ Սկզբից ուրախությամբ չի ընդունում, այլ տրտմությամբ, սակայն հետագայում նրանով կրթվածները արդարության խաղաղարար պտուղ է տալիս, արդարության պտուղն է տալիս, երբ որ ես ընդունում եմ Աստծո ուզած այս տրտմությունը, այսինքն Աստծո ուզած, Աստծո Սուրբ Հոգուց հանդիմանված լինելով։ Ուրիշ ձևի տրտմությունը Աստված չի ընդունում եւ ասում է միշտ ուրախ եղեք, չէ՞, նորից եմ կրկնում ասում է Պողոս Արաքյալը, միշտ ուրախ եղեք, Աստծո մենք միշտ ուրախ պիտի լինենք, բայց մենք միշտ տխուր ենք, Աստծո չուզած լինենք, մենք միշտ տխուր ենք, որտեղ մեր ուզածները չի լինի, սա շատ բան է։ Երկրորդ բանը, որի համար ժամանակ քիչ կա, բայց կուզենամ սա էլ շեշտել, սա է, որ մենք էգոիստ լինելով, ոչ թե իսկական քրիստոնյա, այլ այս վերջի ժամանակների քրիստոնյա, մենք չենք նայում մի քանի հատված կարդամ, լսեք, ուստի մենք էլ տեսնելով, որ շրջապատված ենք վկաների բազմության այսպիսի մեծ ամպով, դեն նետենք ամեն մի ծանրություն, մեզ հեշտությամբ պաշարող մեղքը և համբերատարությամբ բազենք մեր առջև դրված մրցավազքը։ Մենք չենք կարող ասենք, այս կյանքը հնարավոր չի ապրել, որտեղ մենք տենց վկաների մեծ բազմություն ունենք մեր շուրջը։ Չէ, մենք անուններ ենք տալի, ասում ենք Սուրբ Անտոն Անապատական, Սուրբ Հովհաննես Ոսկեբերան, չէ՞, այստեղ Պողոս Արաքյալը այդ մարդկանց անունները տալի, Դավիթը, Սամսոնը եւ այլ։ Մենք տեսել ենք մարդկանց, որոնք ապրել են այդ կյանքը, մենք չենք կարող ասենք, սա հնարավոր չի։ Եթե ինչ-որ մեկ մարդ կնոջից եւ տղամարդուց ծնված, ինչ-որ մեկ մարդ այդ կյանքը կարողացել է ապրի, այստեղ մեկ չէ, բազմություն է, չէ՞, եւ մենք էլ գիտենք սրբերի մեծ բազմություն, մենք չենք կարող ասենք, մենք չենք կարող ապրի։ Կարող է մեր կամքը թույլը, սա օգտագործում է սատանան մեր թույլ կամքը մեր վրա ազդելու։ Կարող է մենք աղքատենք դա օգտագործումը կամ հարուստենք օգտագործումը, բայց այս բաները արտաքին բաներ են։ Մկրտությունից հետո Աստված Սուրբ Հոգին տվել է մեր սրտի մեջ, որ մենք մաքրվենք այս բաներից եւ կարողանանք այս կյանքը ապրել։ Եվ մենք տեսնում ենք օրինակը։ Ի վերջո Հիսուսն է մեր օրինակը, Հիսուսին նայելով մեր հավատի հեղինակին եւ ու կատարողին։ Նայում ես համար շատ հեշտ ավելի, քան ստե հինուխտի սրբերի, որտեղ Հիսուսն է կատարում ես բոլոր բաները։ Սամարացի կնոջ հետ խոսալուց ի՞նչ ասում Հիսուսը, ասում է, եթե դու իմանայիր օրենքը, ի՞նչ է իմանայիր, այն շնորը, որ ասում է տրված է, այն նվերը, հիշում է, եթե դու իմանայիր, ասում է, այն նվերը, այն շնորը, ասում է, ո՞վ ա քո հետ խոսում, Աստված մեզ նվեր ա տվել, մեզնից պահանջում է այդ նվերը ընդունել, չմերժել։ Որ իր առջև եղած ուրախության համար խաչը հանձնարար, ամոթը առամարեց, նստեց Աստծո աթոռի աջ կողմում։ Իր առջև ուրախություն կար, ո՞րն էր այդ ուրախությունը։ Մեր փրկությունը։ Ինքը երկնքում Աստծո աթոռի աջ կողմում նստած էր, չէ՞, պետք չէր իրան հետի, հետի ուրախություն չի իր համար։ Եթե միշտ իր համար եղել, ասում հափշտակություն չհամարեց Աստծուն հավասար լինել, ինքը միշտ Աստված էր, միշտ Աստծուն հավասար, այլ իր առջև ուրախությունը նայել, որ այո, ես պիտի փրկվեմ, մորի ձեղբայրը պիտի փրկվի, վալո ձեղբայրը պիտի փրկվի, այս ուրախությունն էր Հիսուսի համար, սրա համար իմ խաթեր, այսինքն քո խաթեր, Հիսուս ամոթ առամարեց, թքեցին վրեն, ծեծեցին, խաչեցին, ինքս բոլոր բաները առամարեց, որպեսզի ես ու դու փրկվենք Աստծուն։ Մենք այսօր նազուտ ուզենք անել, հլը ես կմտածեմ, մտածի, տեսնենք ինչքան պետք է մտածես, մտաբերեք նրան, որ իր դեմ մեղադրողներին այսպիսի հակառակություն կրեց, որպեսի չլինի թե հոգնեք ու ձեր սրտում հուսալքվեք, դուք դեռ արյուն թափելու չափ մեղքին դիմադրություն ցույց չտվեցիք, մեղքի դեմ պայքարում, չի ուզում Աստված, որ մենք հուսալցվենք, չի ուզում տրտմենք այս վատ տրտմությունով, սատանայի վրա տրտմությունով, մեր անձի, մեր էգոիզմի վերած տրտմությունով, Աստված ուզում է, որ մենք ուրախ լինենք և Հիսուսի նման ուրախ լինենք, ամեն բանի համբերենք, այսինքն տեղամիջոցներից մեկն է սա է, համբերություն, չէ, մեր նեղությունների մեջ, մեր դժվարությունների մեջ, նույնիսկ մեր անձի ձևով ես դեպրեսիաների մեջ, մենք չպետք է թողենք բլոքենք մեր հավատակից քույրերի եղբայրին կամ առավել պետար բան ասեմ, չլքենք Աստծուն, շատերը անում են, ինչ են այսօր դատարկ եկեղեցիները, մարդիկ չեն ստանում, են ինչ-որ իրանք են ուզում ստանան,
քրոջ պատգամի նման, հա, եւ մարդիկ իրանց մեջ սպանում են սուրբ հոգու փոթորները, եւ մարդիկ լքում են Աստծուն, լքում են եկեղեցին, բայց Աստված չի ուզում այսպես լինի։ Աստված ուզում է, որ մենք ուրեմն չհուսալքվենք, չհոգնենք, հապա համբերենք, ով որ մինչև վերջ համբերի, նա կապրի, ասում է Հիսուսը, չէ՞։ Եվ հետաքրքիր է, որ մեր եկեղեցու հայրերից մեկը Եվագրը, որ կարդում են նաև իր անունը այդ բանի ժամանակ, պատրաստի ժամանակ, Եվագրը ասում է, ամենամեծ հուսալքությունից մինչև ամենամեծ խաղաղություն մի քայլ ընդամենը։ Սա այսպես զարմանալի բան է, բայց ասում եմ, եթե մենք այդ հուսալքությանը, այդ դեպրեսիային, այդ ամեն ինչի մեջ համբերենք և Աստծով հաղթահարենք, Աստված մի հատ խաղաղություն է տալիս, որ վերա ամեն մտքից և ամեն բանից։ Պարագաները չեմ փոխում, բայց մեր ներսն է փոխում։ Ես իմ եսը թողում եմ, իմ ցանկությունները թողում եմ, Աստծուց եմ ընդունում ամեն բան և խաղաղություն է գալիս, խաղաղություն է գալիս, որը վերա ամեն մի մտքից և ամեն։ Աստված այսպիսի խաղաղություն ազում դնի մեր սրտերի մեջ։ Մի մոռացեք այն հորդորը, որ ձեզ հետ խոսում է ինչպես որդիների հետ, որդիա, տիրոջ խրատը մի անարգիր, և երբ նրանից հանդիմանվես, մի վհատվիր։ Աստված չի ուզում, որ մենք վհատվենք, Աստված ուզում ենք ուրախ լինենք, զորավոր լինենք և քայլենք Աստծո ճանապարհներ։ Բայց այսօր, այսօրվա քրիստոնյաները չես կարող մեկին ասես աչքիդ վրա ու կկա։ Հերիք չէ, դրոպեին տրտումը տարիները որ քենա քշում։ Մուրա պահում իրաց։ 10 տարի անցնում է, ինչ-որ այդ իրան այդ մի բառ ասած ասողը, ասենք թե վատ իրավիճակի մեջ ամտնում, ուրախանում ասում է, հա, սա հիշում է այն բառը, որ իրան ինչ-որ ասել է աչքի դրեն ու կա, էլի։ Սաղս են, այս բաները ունենք և ունեցել ենք, չէ՞, կարող ենք այսօր մեղա գալ։ Այսօրվա քրիստոնյաների մեծ պրոբլեմներ են, որ մեղա չեն գալիս։ Մի անգամ Համլետ եղբայրը, ես երիտասարդ էի, ես շատ երիտասարդ, եղբայրակցություն ինչ-որ խրտժություններ, ասում է, ես իմ տես խոսք ընկավ, ասեց, ինչ աղել, Համլետ եղբայրը, ասեց, բանա, ուզում, ապացուցում ենք, որ մեղք են գործել, չենք կարող ապացուցենք, ես էլ դե իմ աշխարհի գաղափարներս, որ ճիշտ են անում, պետք է ապացուցեք, մարդ է եկել, պետք է ապացուցես, որ մեղքը մեղադրում ես, չէ, բա ապացուցի։ Հետո որ մեծացա քրիստոնեության մեջ, հասկացա, ինչ պետք է ապացուցի, մարդը մեղա է, մեղավոր մարդը ինքը պետք է մեղա գա, ինքը պետք է պատմի, հլա չի պատմել, թե ինչ որ, հա, հիմա ես ինչ չգիտեմ, հպարտությունը թույլ չի տվել ես, բայց մարդուն բռնել են, հա, ասում է, գողությունը բռնել ես ձեռը, ասում է, գող չեմ, փիլիսոփա եմ, մենք նույն ձևի ենք, մենք փիլիսոփա ենք, փոխանակ մեղական, չենք ուզում մեղական, մենք միշտ ուզում ենք արդար երևանք, ո՞ւմ առաջ, ով որ ինձ ասում են, իմ նման մարդային է, բայց ասում է, մեղայիք է, որպեսի Աստված փառավորվի, և հայրերից մեկը, չեմ հիշում, կարծեմ Սուրբ Ամոսն է, եթե դայական չի, երիտասարդ ժամանակ այդ վանքում շատ մեծ առաջընթաց ունենում, Աստված հատուկ տենց իմաստություն է տալի, են աշճանի, որ նույնիսկ մեծահասակ վանականները գնում են խորհուրդ են անում, բան են անում, Տիմոթեոսի նման, նույն Տիմոթեոսը երիտասարդ էր, բայց Պողոս առաքյալը տեսնելով Աստծո շնորը եպիսկոպոս նշանակեց Եփեսոսի եկեղեցու, եպիսկոպոս նշանակում այդ բոլոր եկեղեցու գործերը ինքներ, իսկ գործերը այն ժամանակ բան չէր, եկեղեցի սարքենք, փող աշխենք, բան, այդպես բաները տալիս էին սարկավագներին, բայց եպիսկոպոսները բանով էին զբաղվում, այդ այո, հոգևոր, ուրեմն գործունեությամբ։ Վերջը ես եղբայրը, ես մեր սուրբը, այնքան Աստծո շնորհ ստանում, բոլոր եղբայրները տեսնում են, որ այս մարդը բան ունի, գնում են մոտը խոսում են, բան անում, խորհուրդ են անում, և այս վանքի ղեկավարությունը մտածում է այդ վանահայրը, որ մահանում է, այս երիտասարդին նշանակի, որտեղ բնականից արդեն ինքը այսպես ոնց որ հայր է գալի բոլորի համար, նախանձող մարդիկ են լինում այդտեղ, որոնցից մեկը մտածում է ինչ անի, ոնց անի, ոնց սրան ոնց վնասի, գնում է մի օր, որ բոլորը եկեղեցում են լինում, սա իրական պատմություն է, ինչ-որ պատմում։ Իր գրքերը մի քանի գիրք իր բանից վերցնում է, խցից տանում, դնում է այս մարդու խցի մեջ, հետո էլ գալիս է վանաորը, ասում է, կորել է գրքերը, էլ եկեք ման գանքան, չեմ գտնում։ Վերջը ման են գալի, բան, այս մարդու խցից են անում, կանչում են և բան են դնում, այն ժամանակ այսպես ապաշխարության ինչ-որ բաներ կար, էլի, ասում են, 6 ամիս եկեղեցի չմտնես, ես իմիջ, վերջը, ասենք ինչ-որ բան են դնում իրա վրա, մարդներ, մտածում ասում է, հիմա դնեմ արդարանամ, ես գիտեմ, որ ես այս բանը չեմ արել, չէ, դնեմ արդարանամ, մի հատ էլ կմտածեմ, հերիք չի գողություն եմ արել, մի հատ սուտ եմ խոսում, բան, բայց ասում է, ինչ Աստված թույլ տվեց այս բանը, մտածում ասում է, երևի ինչ-որ մեղքեր ունեմ, որ դեռևս այսպես լրի ոնց որ չի մաքրվել ներսը, բան, Աստված այս մեղքերիս են, հին մեղքերս իջելով, ինձ հիմա այսպես ապաշխարության շրջան է տվել, լավ է, կապաշխարեմ, հա, մեղա կգամ իմ մեղքերի համար և Աստված կբժշկի ինձ։ Եվ ասում է, հա, եղբայրներ, մեղք եմ գործել,
ներեք ինձ եւ այլն, եւ գնում է այդ ապաշխարության իր շրջանը, ասի եկեղեցի չի մտնում, ընդհանուր հետ հաշ չի ուտում, ես իմիջ։ Եվ այսպես է 4 ժամանակ անցնում, 1 ամիս, 2 ամիս, եւ այս մյուս եղբայրը, որը այս բաներ արել, եկեղեցու մեջ գժվում է, խելագարվում է եւ սկսում է այսպես բարձր խոսալ, գոռալ, ասում է, տեսակ ոնց խաբեցի սաղի, ոնց էս բան արեցի, բան ասած, վերջը հայտնի է դառնում, այսինքն որ բանը աղը վերադարձնում են այս սրբին եւ ավելի մեծ պատվով եւ փառքով։ Հիմա այսինքն սկիզբը որ նայենք, այս մարդը անարգվեց, բան եղավ, հիմա ասեր, մեղա չեմ գալիս, տեսնես բան չեմ արել, բայց մարդիկ ինչ ուրիշ ձև էին մտածում այն ժամանակ։ Պետք չէր ապացուցել։ Մարդը մտածում է, եթե Աստված թույլ է տվել, ասում է, դուք իմ աչքի բիբն եք, չէ՞, ձեզ կպնողը իմ աչքի բիբին է կպնում, եթե Աստված թույլ է տվել ինձ կպնել, ուրեմն պետք է կպնեմ։ Եվ այսպես ճշմարտությունը հայտնվում է եւ Աստված փառավորվում է։ Եվ այս մարդն է աղոթում այդ եղբոր համար, որը հետո բժշկվում է այս խելագարությունից։ Որտեւ Աստված ուրիշ ձևի չէր կարող ընդունել ոչ մի աղոթք։ Դա համար ասում ձեր անիծողներին օրհնեք։ Աստված ուզում է այդ մեզ անիծողներն էլ փրկեն։ Եթե մենք չօրհնենք, չգիտեմ Աստված ոնց պետք է փրկի իրանց։ Աստված ուզում է մեզ նեղացողներին մենք աղոթք անենք, այսինքն ներենք մեր սրտում աղոթք անենք, որպեսզի Աստված լսի այս աղոթքը, այս աղոթքը զորավոր է։ Հիսուսի աղոթքն է, որ խաչի վրա ասես ների սրանց, չգիտեն ինչ են անում։ Աստված ուզում է մենք նույն սիրտ ունենանք, նույն հոգին ունենք մեր սրտի մեջ, մեզ չարի քանողներին, մեզ անիծողներին օրհնենք, բայց մենք չենք կարող ներենք մեր եղբորը, մեր քրոջը, որ մեզի ճիշտ բան ասի հանդիմանել։ Դրա համար վախում են այսօր մարդիկ հանդիմանել, որտեղ գիտեն, որ թշնամի ես, հանդիմանում ես մեկին, դառնում ես թշնամի։ Կամ էլ մենք հանդիմանելի փոխարեն անպատվում ենք մարդուն, ուզում ենք մեր հերսը թափենք այդ մարդու վրա, սենց էլ է լինում, բայց ես այսօր խոսում եմ ոչ թե հանդիմանողի, այլ հանդիմանվողի տեսանկյունից։ Այսպես տեսնում ենք, որ այսօր եկեղեցին ծանր վիճակի մեջ է, բայց Աստված դեղատոմս է տալիս, ասում է, ձեր հնազանդությամբ, ձեր համբերությամբ, ձեր խոնարհությամբ կփրկեք ձեր հոգիները, եւ այսօր Աստված մեզ կոչ անում, որպեսզի մենք համբերենք, որպեսզի մենք հնազանդ լինենք, որպեսզի մենք խոնարհվենք, որպեսզի մենք հեզ լինենք Հիսուսի նման, որպեսզի Հիսուսի հոգին մեր մեջ աշխատի, որպեսզի մենք փառավորենք ամենասուրբ երրորդությանը։ Աստված ուզում է, որպեսզի մենք խոնարհվենք, որպեսզի մենք մարմնավոր բաների մասին չմտածենք, ժամանակավոր բաների մասին չմտածենք, մենք մտածենք հավիտենականության մասին։ Եվ վերջին բանն էլ ասեմ եւ վերջացնեմ, մենք շատ ենք վախենում սատանայի չարից, բայց իրականության մեջ չնայած որ սատանան եւ չարը իրականություն է, բայց այս Աստծո տեսանկյունից, Աստծո այս ամբողջ հավիտենականության տեսանկյունից իրանք գոյություն չունեն, որտեղ Աստված բարի է եւ ասեցի միայն բարիքը գոյություն ունի։ Սրանք ժամանակավոր բաներ են, որ պիտի կորեն գնան։ Հա՞։ Եվ հայրերը ասում են, որ չարը կամ չարությունը այն է, ինչքան որ բարությունը քո մեջ պակասում է։ Այսինքն եթե մեր մեջ չարությունը շատանում է, դա նշանակում է, որ մեր մեջ բարությունն է պակասել։ Ավելի ակտիվ է մեր մեջ բարությունը, սրանք ինչ որ մի բան, որ մեր մեջ պակասում է, լցնում են այդ տեղը։ Աստված որ պակասում է, այսպես ասած, բարին պակասում է մեր մեջ, չարը լցվում է, բայց չարը ինքը իրանից ոնց որ գոյություն չունենա այս առումով։ Ինքը գոյություն ունի, մենք գիտենք, բայց որպես գոյ, որպես, չգիտեմ հայերեն ոնց, ասա սուբստանցիա, ինքը գոյություն չունի։ Ինքը բարիի պակասն է, չնայած ռեալ իրականությունը, չարը ռեալ իրականություն է, բայց մեր մեջ ինքը գոյություն չունի, որովհետև մենք ենք թույլ տալի, որ գա։ Դա համար Աստված ուզում է, որ մենք բարիով լցենք, Աստված ուզում է, որ իր Սուրբ Հոգով լցենք եւ չարը մեզանից կհեռանա։ Ահա սա է հիմնական պատգամը, որ այսօր Աստված սրտից մեջ դրել էր, ուզում էի ձեզ հետ կիսվեի, սերի քույրերս, եղբայրներս, մեր էգոիզմից հրաժարվենք, մեր եսից հրաժարվենք, մեր եսակենտրոնությունից հրաժարվենք, խստովանենք Աստծուն, խնդրենք Աստված մեր աչքերը բացի, տեսնենք ով ենք մենք, հա, եւ ուրեմն կարողանանք Աստծուն փառավորել, հավիտենականը ընտրենք եւ ժամանակավորը մի կողմ դնենք, այս ժամանակ իսկականից այդ Աստված կդարձնի մեզ այն անձնավորությունները, որ ինքը նախորոք իր մտքի մեջ ուրեմն բաներ արել, այո, ունեցել էր, ինքը նկատի էր ունեցել լրիվ տարբեր Վարդան, ոչ թե ձեր առաջ կայնած Վարդանը։ Ինչի ես այդ իրահուզած Վարդանը չեմ, որտեվ այդ կողքի այդ բաները խանգարում են ինձ, պետք է մաքրվի, որպեսզի ես դառնամ այն, ինչ որ Աստված էր ուզել։ Ինչի Աստված չի կարողանում տեսնի ու մանուտամ արփինեն, այն արփինեն, որ ինքը թույլ տվես, չէ՞, որ արփինեն իր մամայի փորում ձևավորվի դուզ գա, կարա թույլ չտար։ Աստված նպատակ ուներ իր կյանքում, ինչի այդ նպատակին չի ասել, որտեվ դրսից եկող բաներն է լցրել իր սրտի մեջ,
իրա այդ բանն է, այդ այսինքն մենք կատարյալ անց, ճշմարիտ մարդ լինելու համար պետք է այդ դրսից եկած այդ բոլոր բաներից հրաժարվենք, հա, մաքրվենք եւ կդառնանք կատարյալ մարդ, եւ կդառնանք այն կատարյալ մարդը, որ Աստված իր ծրագրերում ունի։ Եվ Աստված այսօր մեզ կոչ անում, որպեսզի մենք այս մարդիկ դառնանք։ Աստված այն միակ կրոննա, քրիստոնեությունը միակ կրոննա, որտեղ Աստված անձնավորվում է, եւ ուզում է, որ մենք էլ անձնապես իրան պաշտենք եւ անձնապես բացվենք մեր եղբոր, մեր քրոջ հանդեպ, բացվենք Աստծո հանդեպ, որպեսզի Աստված մեր մեջ, մեր համայնքի մեջ փառավորվի։ Այսօր այստեղ շատ մարդիկ նստած չեն, բայց ես վստահ եմ, սա Աստծո խոսքն է ասում, եթե 2-3 հոգի հավաքվում են մեկտեղ, այնտեղ Քրիստոսը մեր մեջ է։ Թույլ տան Քրիստոսին, որ ազդի մեր սրտերի վրա, թույլ տան Քրիստոսին, բաներ կա երևի ասել են, որ Աստծո սրտով չէր, այդ բաները հանի մեր մտքից, իշքան ինչ որ Սուրբ Հոգուց էր, թող Աստված ամրապնդի մեր մտքերի մեջ, Աստված ուզում է, որ մենք սիրենք իրար, Աստված ուզում է, որ մենք միաբան լինենք։ Երկու հիմնական բան է ասում, լավ կներեք, երկարացրի, բայց ես էլ ասեմ։ Աստված երկու հիմնական բան է ասում, հիմնական, որով պետք է ճանաչեն, որ մենք Աստծո որդիներ ենք եւ քրիստոնյաներ ենք։ Մեկը միաբանությունն է, ասում եմ միաբան կլինեք, չէ, եւ ճանաչեն։ Երկրորդը ասում է սերը, միմյանց կսիրեք, սեր կունենաք եւ կիմանան, որին որդիներն են։ Եվ քրիստոնյաները հատուկ այս երկու բանը չեն անում։ Սիրո փոխարեն լավ ատում են իրար, եւ միաբանության փոխարեն լավ բաժանում են իրարից։ Հատուկ երկու բանը, որ Աստված ասել է, հատուկ դրա հակառակն ենք ունենում։ Հետո ասում ենք, ո՞նց եղա, որ աշխարհը դառնում է անհավատ։ Ո՞նց եղա, որ քրիստոնեությունը պարտվում է, այսինքն։ Աստված ինչ ասել է, ուղիղ դրա հակառակն ենք անում, բա ո՞նց պետք է հակտենք։ Մենք մտածում ենք, չէ, մենք իրար ատելով քրիստոնեությունը քարոզենք, մենք մտածում ենք, որ մենք բաժան-բաժան լինելով քրիստոնեությունը քարոզենք։ Մեր քարոզած քրիստոնեության արդյունքն էլ է սա։ Թող Աստված բոլորիս ողորմի, ինձ եւ ձեզ, եւ թող իր Սուրբ Անունը փառավորվի մեր մեջ։ Ամեն։